Ոսկեպարը մեր քաղաքական գործունեության մեջ ունեցել է շատ կարևոր առանցքային դեր։ Բացի այդ առանցքային դերը, նաև ոսկեպարցիները մեր համար կարելի ասել ոնց որ ընտանիք լինեն, որովհետև մի ամսից ավել իրենք մեզ տուն են տվել, տեղ են տվել, պահել են, մենք միասին ապրել ենք ու հետևաբար այլ տեղից անգամ տեսականորեն սկսել չէին կարող, հետևաբար նորից կարելի ասել սկսում ենք մեր տնից։ Մի ամսից ավել երևի մնացել ենք այս տանը։ Այս կարելի ասել մեր տունն է, մեր ոսկեպարից մեր Թաթուլի տունն է, որ մեծ հոժարակամությամբ հանձնել էր կարելի ասել մեզ մի ամսից ավել ու մենք պայքարը սկսել ենք այս տնից։ Այս գործը սկսեցինք, չէ՞։ Ձայները ամենաշատը դուք հավաքեք, մտնեք մեր խորհրդարան։ Ապրեք, հա, ապրեք։ Գնացինք դե ցավը։ Հա, այս այցելում ենք։ Տեսաք, որ գալու էինք, բայց ապրեք, որ բարձրացաք։ Բարև, ցավը տանի։ Ոչինչ, հիվանդացել եմ մի քիչ։ Չէ, հա, ինչ է, լավ է։ Բարև, բարև, լավ եք, լավ ցավը եք։ տանի, բարև, բարև։ Բերք տվեք բաժանում։ Տվեք մի քանի հատ։ Լրիվ մեր հարազատ։ Հա, բաժանում։ Եղավ, ապրեք, շատ-շատ ապրեք։ Համերգ։ Կերտենք հայկական պետություն։